Իմ թանկ բալանա, իմ Ալեքսը, ես էլ մեր հաս մի գնահիկ, անք ստեղտես, անք տատիկ ադարել արդեն հասոս։ Սեղան մենք գրիգ հավուզը մեր սիրած վայրը, ես է մեր սեղաննա, ես ախորովացնիր կբերեն, նստի ազիճան, կուրտ կետ հանի, հանի ծավը տանեմ, տատը կու համար ծոգել ավերցրել, տուր տատը գդնի, թոնգ ջան, ես մեր սիրած տեղնա, չէ գրիգ հավուզը ազիս, մաքուր, շատ սիրուն, ուզում ես են մյուս աթոռին նստի, հել են սիրուն աթոռին, ջանիտ մեռնի տատը, արևիտ մեռնի տատը, ես մեր սիրած, մեր հիասքանչ վայրնա, մաքուր, ամեն ինչը գեղեցիկ, հեքիաթային վայրա ուղակի, ջանի, շունիկը, որ մի քիչ դառնաս նարեկապերի, չա պազիս, են վաղտ կտանենք կպահենք, այ մեռնեմ ջանի, տարի ես մաքուր օթեին մանարի, մինչև խորովածը բերեն, ահա, եկավ, հիշում ես հասոյին դու ազիս, ջանիտ մեռնեմ, համիտ մեռնեմ, իմ անուշ տղա, բա ինչ պտի ասե իր հասը, ջանիտ մեռնեմ, դե նստի, որ տակ-տակ ու տես ազիս ջան, համովս, ամեն անուշս, ես ակու ապսեն ազիս, արի, իմ շնորքով, սիրուն, իմ կյոնք, իմ թանք, հաց ես վերցնում, թե լավաշ, ինչ տանում, դե վերցրու գուտուքու ձերքով, ծավը տանի տատը, աչ ձերքով, մերնեմ պատկերիտ, նստի, հանգիստ նստի, անհաց, մոտիկ չի կեզ ես կողմի վրա նստի, ջանիտ մերնի տատը, ամեն անուշ բալա, իմ զանգակ բալա, տատը բոլորից շատ նա կեզ սիրում, դե անուշ լինի ազիզ, մեզ բարի ախորժակ, չէ, մեզ բարի ախորժակ, ահա, վսյո,